Ստեփանակերտ տանող ճանապարհին ենք, որը ԱՄԱ-ի այս օրերին մի փոքր այն կողմ արդեն ոստիկանության աշխատակիցները չեն թույլատրում առաջ շարժվել։ Ռուս խաղաղապահների ուղեկցությամբ արցախցի երեխաները, ովքեր մնացել էին առանց ծնողական խնամքի և գտնվում էին Գորիսի հյուրատներում, կարողացան մեկնել Արցախ, սակայն բազմաթիվ արցախցիներ, այդ թվում երեխաներ, տղամարդիկ, ընտանիքներ չեն կարողանում գնալ Արցախ և սպասում են օր առաջ կյանքի ճանապարհի բացվելուն։ Պապոն հուսադրում է Տաթևին, բայց հուզմունքն էլ չի կարող զսպել։ Մենակ է մնացել Արցախում, սպասում է թոռների վերադարձին։ Ընտանիքիս հետ է, այսպես մաման, պապան, բանը այստեղ է, բայց տատիկն էլ է մեզ հետ ապրում, ինքը մնացել է այնտեղ։ Արցախցի Տաթևն ընտանիքի հետ արդեն մեկ ամսից ավելի ապրում է Գորիս հյուրանոցում։ Այստեղ նոր ընկերներ է ձեռք բերել, բայց միևնույն է, չի հարմարվում։ Շատ եմ ուզում այնտեղ գնալ։ Մենք գնալու տեղ ունենք, բայց ես ուզում եմ իմ հայրենիքում մնալ, իմ հայրենիքը չլքել։ Գորիսի տարբեր դպրոցներում են ուսումնական պրոցեսը շարունակում արցախցի երեխաները։ Տաթևը բլոկադայի այս օրերին Գորիսի երկրորդ դպրոցը հաճախում։ Մեկ կիլոմետրը հավասարեմ, քանի մետր Նոր դասարանում էլ ունի դասընկերներ, բայց ավելի մտերմացել է Ստեփանակերտում ապրող Կապուտաչե Անգելինայի հետ, որովհետև իրենք հյուրանոցում էլ նույն հաշկում են ապրում։ Միասին պատրաստվում են դասերին, միասին էլ գնում դպրոց։ Ամեն ինչ շատ է կարոտել եմ իմ մաթեմիս և մայենիս ուսուցչուհուս, այստեղ էլ լավ ուղակի ենտեղ ավել, այնց համար ավելի հարազատ ենտեղ։ Տասնամյա Գրետան մայրիկի և փոքր քրոջ հետ է մնացել Հայաստանում, Ստեփանակերտում իրենց սպասում է հայրիկը, ում հետ ամեն օր է կապի մեջ։ Ալո, պա, բարե։ Բարե, բարե, բարե։ Ինչ ես։ Լավ, ինչ կա, չկա։ Ինչ կա, գազ չկա։ Բախը գազ չկա։ Հա, գիտեմ, պատրաստ եմ։ Լույս կա։ Հա, լույս կա, մաքսիմ։ Չորրորդ հարկի երեխաներով երբեմն ուրախացնում են մեծերին, միջոցառումներ են կազմակերպում, այլապես միշտ տխուր են մեծերը, ասում է Գրետան։ 6 միջոցառում են կազմակերպել։ Գորիսի համայնքապետարան բլոկադայից հետո ամենատարբեր հարցերով դիմել է շուրջ 500 արցախցի։ Նրանք ապրում են Գորիսի 3-4 հյուրանոցներում։ Փորձել ենք արձագանքել մարդկանց հուզող հետրատապ հարցերին, հատկապես որ ունեցել ենք առողջական խնդիրներով քաղաքացիներ, ովքեր հետ վիրահատական շրջանում են եղել և առաջին անհրաժեշտության կարևոր իրերի, պարագաների կարիք են ունեցել։ Մինա հյուրանոցն օրինակ բլոկադայից հետո ընդունել ավելի քան 150 արցախցու, այս պահին հյուրանոցում ապրում են 57-ը։ Հիմնականում տղամարդիկ են, կան նաև ընտանիքներ, մի քանի երեխա։ Հիմնական ռեժիմը առօրյան լինում է 3 անգամյա սնունդով, որը տրամադրվում է հյուրանոցի կողմից։ Վենարա Աղաջանյանն այստեղ է որդու, 44-օրյա պատերազմում ծանր վիրավորում ստացած Ալեքս Աղաջանյանի հետ։ Եկել էին զինվորի տուն, քանի որ Ալեքսը պետք է պարբերաբար գտնվի բժիշկների հսկողության ներքո վերականգնողական բուժման։ Բլոկադայի արդյունքում փակվեց տուն տանող ճանապարհը։ Ժամեր, օրեր, վարկյաններ, չգիտեմ ոնց ասեմ, հաշվում ենք, որ օր առաջ բացվի գնա։ Իսկ պատերազմը Ալեքսից խլեց ոչ միայն առողջությունը, այլ նաև տունը։ Քաշաթաղի շրջանի Վարդուտ գյուղում էին ապրում։ Պատերազմից հետո տեղափոխվեցին Ասկերանի շրջան, այնտեղ Վարձով են ապրում։ Հիմա նաև Ասկերան չեն կարող հասնել։ Ալեքսի մայրը վիրավորական է համարում Նիկոլ Փաշինյանի այն խոսքերը, թե մենք կարծում էինք ուժեղ բանակ ունենք։ Հենց այդ վիրավորականը մեկը ծնողը ես եմ եղել, իմ տղան բանակում ծառայել է, նաև այդ ինձ թվում է զոհված ծնողների մայրերն են, որ լսեն ասեմ բանակը լավը չի եղել, չէ որ այդ զոհված տղան է եղել բանակում, իմ տղան է եղել բանակում, որ գնացել է առողջ կյանքով լեցուն տղա, հիմա նստած չի խոսում, եթե ասում ջուր փոքր երեխուն նման սենց անում, ջուր տվեք։
Վեներ Աղաջանյանը նշում է, միայն միասնականության արդյունքում է հնարավոր հաջողության հասնել։ Ճանապարհը բացելու այլ ճանապարհ արցախցիները չեն տեսնում։ Ոնց էր Կարապխեց գետինը գայլածու կամ մեկը դեպի իրեն ձգում, դե Հայաստանի կառավարությունը ասի, թող Արցախը գնա բանակցությունների, Արցախն ասի, Արցախը ինչով գնա բանակցությունների։ Եթե տենց անեք, իհարկե ոչ մի բանի չենք հասնելու։ Իսկ եթե 90-ականների նման միասնական լինեք, տեսեք ինչ արեց 90-ականերին։ Արմենի Վարդանյան, Համբարձում Պապոյան, Կալանյուս, Գորիս։